Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հեշտությամբ ստեղծեցինք, թե շատ բարձրացրեցին։ Հիմա գոհ է։ Կաթի մթերման խնդիր չունի ընդհանրապես։ Իսկ ինչ կարող եք ուզում։ Դեռ շուկան է մթերում։ Ինչքան 300 դրամ։ Ահա, այն փոխում են։ Այն փոխում են տարի երկու մասին։ Չէ, 300 դրամ, մարդը բացը։ Մթերումը 300 դրամ։ Ու ոչ թե դիքը ծրանը է դիքը, դարձ է ամեն բոլորը։ Դուք ինչքան գումար սկզբից ներդրեցիք։ Սկզբից 6 միլիոն։ Հետո ինչքան գումար հետ ստացա։ 23 միլիոն, 20 սերա երկրորդ կատեգորիայի գումար, ըստ գլխաքանակի եւ տարածքի։ Ինչքան հետ ստացա։ 16.1 միլիոն արտոնյա որպես ամանավերցի հետ ստացա։ 23 միլիոն ամոդուլ։ 23 միլիոն հա գինը, որի 16 միլիոնը տվել է կառավարությունը։ Հիմնի ասեն, դուք ինչ ունեք, կամ ինչ ունեք, որ ուրիշները չունեն, եւ այս ծրագրին դուք կարող եք օգտվել, մյուսները չեն։ Ոչ, նորը ուզում եք առնել։ Չէ, անկեր, ոչ, ոչ, մարդը, հիմա 16, հələ լսեք, էլի։ Այսօր կամ ինչ-որ կան դնել են, 16 միլիոնի ծրագիրը 16 Այս ուրջան, երկու տարի ասում եմ, աղաչում ենք, ասում ենք 16, բաղանիսը մի քին ասում ենք, ինչ, ինչ ասեք, ասեք դե իրականում, անհավանական է թվում, դրա համար է չեն գնում։ Բայց ժողովուրդ, այդ նույնն է լեզա։ Գնում ենք ասում ենք, ասում են ժողովուրդը ասում են, կաթի գինը չենք կարող կաթը մթերեն կամ գին չկա։ Ես հիմա էլ բան գիտեի, դուք հիմա ասում եք 300-ով։ Համ 300 դրամով աճում ենք, ստեղի շուտով։ Դե շնորհակալ ենք նախ ձեզ, որ ձեզ շնորհակալ ենք ձեզ։ Իրականը թվացեք եւ գնացել եք, այդ ենք ասում, մենք ինչ ենք ուզում ասել, ժողովուրդ ջան, ձեռներս էս պարզեք վերցրել։ Հիմա դուք ձեռները պարզել եք վերցրել եւ հիմա կոնկրետ տեղ կա, որ մենք կարանք ցույց տանք, ասենք, այդ այն մարդը իր գործը անում։ Պարոն վարչապետ, դուք մի օր ասեցիք, որ զրոյց պետք է գյուղացեք քայլը։ Սա այն ֆերմանը, որ զրոյց իրականը մեր կարողացի քայլը։ Դե փաստորեն ես այս քանտարի ցեղով անցել գնացել եմ, ես չեմ մտածել, որ սա քեն ծրագիր է։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Էս ինչ սոփի փողեր է, ցենի սոփրեն դինո։ Երկու ծերի կապան վարչապետի դոկումենտալ լեզին դասած եւ ցենսել ծերի։ Դա ճիշտ է, հասկան որտեղ պոտենցիալը ավելի մեծ է, քան իրականում կա գլխականը։ Ավելի շատ կարող է։ Հա, ես մի քիչ մեծ եմ սարքում։ Բայց չէ, չեք ուզում մեծ աշխատացնել։ Խնդիր չի լինի, չէ՞, կաթի մթերման խնդիր չէ։ Չէ, ես նոր պայմանավոր ունենք, որ պետք է ես կովին ոչ սարը տանել, ոչ դաշտ տանել, ոչ բան տանել։ Ունեմ հիմա 4 հատ ունեմ սարան, 6 հատ ավելի ճիշտ։ Իրանք հերի, չէ, չէ, հերինջ եմ, ստեղ։ Բթման եմ։ Աղի չէ, իրանք հավի անում եմ ստեղ, ուղարկում եմ մի 4 ամսով կամ անձանգված ուտելու։ Հա, այնտեղ լավ առնա։ Աշունը նույնպես դերն է, ներսում բոլորը։ Այն էլ մտնում են ստեղ, որ չի դուր չեն գալիս։ Բա այն ուրիշ գույնն է, նա ջերսի։ Ջերսի։ Ֆրանսական ջերսի։ Մասսաժ փոխանցում են, սիմետալը 10 մասային համակցված է սիմետալը։ Իսկ որ ընկերությունն է կաթը մթերում ձեզանից։ Ճիշտ է, դեռ շուտով ու բաժանում։ Դե, նա դեռ գործում է։ Դուք վաճառում եք չեմ մտելու։ Բա վաճառքի քիչ չեք ունենում։ Ակում թե քիչ։ Հարավից։ Հիմա ի՞նչ անենք, պարոն Մարսկվետ, ի՞նչ անենք, որ սենց բան էս գյուղերում հարուրներով լինեն։ Ի՞նչ անենք։ Այգիները լինեն, էսը լինի, այնը լինի։ Բայց երևի դե շտապ էլ պետք չի, ժամանակ էս պետք չի առաջանցել, մարդիկ կդիտեն ամեն օրինակը։ Բայց մի քիչ էլ էլի ասել եմ օրինակ, ասես 0-ից է սկսել։